Balis balis yoğurt. Balis balis yoğurt. 18. Balis balis. Չոնցոջոն հուշնի կարիչ Ֆոնս կը մուրադ նառանց ավուսե թաղջիկ ուզելու Կարևոր մարդու բան չեղը Մենք էլ ենք այդ ասեմ հրաշքով ենք բացել Չեմ ուզում Բանա, չեմ ուզում քիզ գրբանս։ Մեզ աշխարհաբեկն է։ Մենակ կադր դու դու չես էլ տեղավորում կադրումս։ Լավ է, էսը չի վնասվի։ Ողջույն, ողջույն։ Քեզ էլ է վնասվի։ Ջերմը հարվել է, էլի։ Կասկոչի, չէ՞, տղեր, կասկոչի, չէ՞։ Դուժա ցայեմ, չէ՞։ Կարգուց ծեցած տեղնա ծեցում։